Ձյուն է, ու չի դադարում, երազանքն է կատարում, դաշտ ու այգի զարդարում, մաքրամաքուր հարդարում, երկինքն էլ է վարանում, թե ինչու ենք չարանում, մեր ընթացքից զարմանում, լուր մանում է ու մանում, ցավն է սրտիս մեջ բեկվում, կյանքն է կարոտով ներկվում, խինդս թախիցով հերկվում, սերը հույսով է երկվում, փաթիլով եմ հիանում, բայց շնչիս չի դիմանում, արագ հալվում է ցնդում, միայն արցունքն է մնում, ինձ մեղքերն են դարանում, միտք ու հոգի պարանում, բայց կամ դեռ չեմ քարանում, ձյունն էլ չի դարմանում։